Ուղիղ մեկ րոպեում դուք կիմանաք, թե ինչով է կարևոր Թաներ Աղջամին նոր գիրքը։ Եվ այսպես հայոց ցեղասպանության շղթման թուրքական գլխավոր փաստարկն է տեղահանության հրամանից բացի այլ հրաման չի եղել, հետևաբար հայերը մահացել են, բայց ոչ սպանվել։ Մինչդեռ ներքին գործերի նախարար Թալյատն անձամբ է ղեկավարել հայերի տեղահանումն ու ջարդը, այդ հրամանները նա հերագրել է թուրք պաշտոնյաներին, նաև Հալեպում աշխատող Նայիմ Բեյին։ Նայիմ Բեյի հետ Հալեպում ծանոթանում է Դերզորի անապատով անցած եւ հրաշքով փրկված Արամ Անտոնյանը, նա թուրք պաշտոնյային կաշառել ով ձեռք է բերում պատմական փաստաթղթեր, Թալյատի հերագրերը։ Դրանցում Թալյատը ուղիղ հրամայում էր սպանել հայերին։ Արամ Անտոնյանը 70-ից ավելի փաստաթղթերը Հալեպից տեղափոխում է Փարիզ եւ 1921-ին գիրք հրատարակում։ Անտոնյանը բոլոր փաստաթղթերը հանձնում է Փարիզի Պողոսն ու Բարգրադարանին։ Փաստաթղթերը գրադարանից անհետանում են, սակայն երջանիկ պատահականությամբ հայ կաթոլիկ հոգեորական Գրիգոր Գերգերյանը 1950-ականներին պատճենել էր դրանք ու իր հետ տարել Միացյալ Նահանգներ։ Այդ եզակի արխիվը ոչ ոք չէր ուսումնասիրել։ Սիրել պատմաբան Թաներ Աղջամը 2015-ին կապվում է Գերգերյանի ժառանգների հետ եւ հասնում այդ արխիվին։ Նյումեգը ներկայացնում է գիրք, որ շարունակում է Արամ Անտոնյանի, Գրիգոր Գերգերյանի, Վահագն Դադրյանի կյանքի գործը։ Գիրք, որը թուրքական պատմագիտությունը դարձնում է fake news։ Թաներ Աղջամ, սպանության հրամաններ, Թալյատ Փաշայի հերագրերն ու հայոց ցեղասպանությունը։ Գլխավոր հովանավոր Digitain։